Ողջույն, եթերում հատուկ երգերն են։ Ով է հայկական հարսանիքում ամենակարևոր մարդը հարսից եւ փեսայից հետո։ Դե իհարկե Քավորը։ Վարելով հայկական շատ հարսանիքներ, Քավորի կենացին մշտապես առանձնահատուկ ուշադրություն եմ դարձրել։ Ինչու՞, որովհետև հնուց ի վեր որպես Քավոր ընտրվել է ամենապատվավոր մեկը։ Շատ են Քավորի մասին ժամանակակից երգերը։ Ոմանք թյուրիմացաբար կարծում են, թե դրանք ժողովրդական երգեր են։ Քավորի մասին ամենահայտնի երգերից մեկը առաջարկեց Արամեն դեռևս 2014 թվականին։ Եկեք հասկանանք, թե ով է այս երգի հեղինակը։ Մորանալի հանգիստ միայն ու միայն Գարիկի մոտ, տեղերն ամրագրեք նախապես։ Քավորի ինստիտուտը գալիս է հնուց, սակայն ի զարմանս երգեր Քավորի մասին չեն հիշատակվում։ Անշուշտ եղել են հատուկ տղամարդկանց պարեր, որոնց մասնակցել է Քավորը, սակայն երգ Քավորի մասին չի եղել։ Հետևաբար, եթե որևիցե մեկը ձեզ ասի, որ Քավորի մասին այս կամ այն երգը ավանդական է կամ ժողովրդական, մի հավատացեք։ Ժամանակների փոխվելուն պես ստեղծվել են նոր կարգեր եւ բարքեր։ Հարսանեկան վրանները փոխարինվել են ռեստորաններով, իսկ ռեստորանային մշակույթը սկսել է թելադրել իր կանոնները։ Եթե ժամանակին հարսանիքները կառավարում էին համադաները, որոնք ներկայացնում եւ իրար հետ ծանոթացնում էին երկու գերդաստաններին, ապա այսօր համադայի դերում հանդես են գալիս մենք, հանդիսավարներս։
Հետևաբար յուրաքանչյուր կենացից հետո պիտի հնչի համահունչ։ Ի մասին երգեր չեն եղել, հետևաբար այդ բացը շտապել են լրացնել ժամանակակից հեղինակները։ Երգերը գրվում էին հատուկ խնջույքների համար։ Սակայն որոշ հնարամիտներ որոշում են կայացնում, որ ռեստորանային մշակույթը պետք է մատուցվի բեմից կամ էկրաններից։ Այստեղից էլ մեծ թափ են հավաքում Քավորին նվիրված երգերը։ Եթե հիշում եք 2000-ականների սկզբին ռեստորանային երաժիշտներին զուգահեռ մեծ եւ փոքր խնջույքներին սկսեցին մասնակցել նաեւ անվանի էստրադային երգիչները։ Դա ոչ միայն լավ գումար աշխատելու, այլև հանդիսատեսին ավելի մոտ լինելու հնարավորություն էր։ Բնական է, էստրադային երգերի մեծ մասը համահունչ չէին ուտող, խմող, ծամող մարդկանց տրամադրության հետ։ Հետևաբար արտիստները սկսեցին հայթայթել նոր երգեր, որոնք նախատեսված էին հատուկ միջոցառումների համար։ Արամեն, ով այդ տարիներին արդեն բավական ճանաչված էր, արագ գրում է դրամատրություն ստեղծող մեղեդին։ Համահունչ բառեր ավելացնում է Ավետ Բարսեղյանը եւ ստացվում է Քավոր ջան արի երգը, որով էլ հարսանքավորները Քավորին հրավիրում են պարի։ Հավանաբար այստեղից էլ առաջացել է միտքը, իբրև թե սա ժողովրդական երգ է, քանի որ պահպանվում է ծեսի Քավորին պարի հրավիրելու հատվածը։ Բայց սա էլ ստույգ չէ, քանի որ Քավորը ծանրակշիռ մեկն էր եւ ոչ միշտ էր, որ կհամաձայներ պարել խնջույքի ժամանակ։ Ի դեպ շուտով ձեզ կներկայացնեմ հայկական ավանդական հարսանեկան ծեսերին նվիրված ֆիլմաշարժ, որտեղ մանրամասնորեն կմրցունակրվի նաև Քավորի ինստիտուտը։ Փաստավավերագրական ֆիլմերի շարքում նկարահանվել են ազգագրագետներ, մշակույթի գործիչներ եւ հայկական երգերի եւ պարերի մասնագետներ։ Այնպես որ թեժը լինելու։ Հանգիստ լիարժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Indio քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707-777-71 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Քավոր, որ սրբությունը գիտե, քավոր, որը միշտ հորդում որպես հարազատ, միշտ քո կողքինա, քո հոգինա հենց ինքը կնքում։ Հանուն Քրիստոնյա լինելու պիտի ունենաս քավոր, քաղցր քավոր, հայ քավոր։ Ես էներջանի տղեկից եմ, որն ունի քավոր, բայց ահա որ է երբ ուքիդ կնքված, բայց տխուրում է նա որը։ Ես երգում եմ քո մասին, իմ սուրբ քավոր, միասին ինչքան լավ օրեր եք անցկացրել, իմ քավոր, իմ քաղցր քավոր, իմ հայ քավոր։ Քավորին են ու ցավենի պատվանոր բան չկա, սանիկին են ու քաղցր բան աշխարհում այն չկա։ Քավոր սանիկ մեծ ընտանի, քավոր սանիկ տուն ու տանի, գլինես բախտամոն եւ կողքի կա քավոր։ Քավորին են ու ցավենի պատվանոր բան չկա, սանիկին են ու քաղցր բան աշխարհում այն չկա։ Քավոր սանիկ մեծ ընտանի, քավոր սանիկ տուն ու տանի, գլինես բախտամոն եւ կողքի կա քավոր։ Երկկողմանի քավորության գաղափարը պահպանվել է մինչև օրս։ Երկու ընտանիք կարող էին միմյանց քավոր կանգնել, եւ կնունքի, եւ հարսանեկի։ Քավորն ընտրվում էր հեղինակության սկզբունքով, այսինքն ընտրվում էր մի մարդ, որը հետագայում կկարողանա հայրական գործառույթ իրականացնել երիտասարդ զույգի հանդեպ։ Քավորը պետք է լիներ նաև հոգևոր ուսուցիչ եւ իմաստուն մեկը, ով կկարողանար պաշտպաներ նորաստեղծ ընտանիքը աշխարհի գայթակղող չարքից։ Եվ զարմանալի չէ, որ Քավորը հարսանեկան արարողությանը մասնակցել է սկզբից մինչև վերջ, այսինքն 7 օր 7 գիշեր։ Մի հատ շուտ կան չէ Քավոր ջան արի, առանց քեզ քեֆը ուրախ չի լինի։ Արամեն իր Քավոր երգում հիշատակում է ոչ միայն հարսանեկան Քավորներին, երգը ձոն է առհասարակ բոլոր Քավորներին, հետևաբար այն կարող է հնչել հայկական ժամանակակից ցանկացած միջոցառմանը։
Դե ինչ, այսքանը Քավոր ջան արի երգի մասին, վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ Գարիկին այս հրաշալի պայմանները ստեղծելու եւ նկարահանումն իրականացնելու նպատակով։ Գարիկի մոտ, եթե մինչ այս վարկյանը մտորում եք, թե որտեղ կարելի է իրականացնել ձեր հանգիստը, համեցեք այստեղ։ Indio քաղաք, Palm Springs-ի մոտակայքում, Գարիկի մոտ, համեցեք։ Կանչեք շուտ, կանչեք Քավոր ջան արի, առանց քեզ մեկա ոչ ոք չի բարի, մի հատ շուտ, կանչեք Քավոր ջան արի, առանց քեզ կեֆը ուրախ չի լինի։ Palm Springs-ի հարևանությամբ գտնվող այս շքեղ առանձնատները նախատեսված են նրանց համար, ովքեր գնահատում են լիարժեք հանգիստը։ Տեղեկացնեմ, որ հաղորդումներն այս շրջանում եթեր են հեռարձակվում այլ ձևաչափով, և մենք թողնելով հեռուստատեսային ջերմ նկարահանման հրապարակը հայտնվել ենք բնության գրկում մեր հաղորդման գործընկեր Գարիկի շնորհիվ։ Առանձնատներն առանձնանում են նորավոճ դիզայնով, հարմարավետությամբ, մաքրությամբ և կոմֆորտով։ Գարիկի մոտ ստեղծված են հանգստի համար նախատեսված լիարժեք պայմաններ նույնիսկ ամենաբծախնդիր մարդկանց համար։ Վայելեք հանգիստ ընկերներով կամ ընտանիքի անդամներով բնության գրկում անմիջապես լճի ափին։ Ցանկության դեպքում կարող եք զբոսնել նաև նավով։ Ձեր տրամադրության տակ են բացօթյա կինոթատրոնը, լողավազաններն ու ջագուզիները, ինչպես նաև մաղալներն ու խոհանոցային բոլոր պարագաները։ Հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատները նախատեսված են մինչև 20 հոգու համար։ Շոփինգի սիրահարները մոտակայքում կգտնեն լավագույն աուտլետները։ Ինդիո քաղաքից Գարիկի մոտ առանձնատներից ոչ շատ հեռու գտնվում են նաև կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն և միայն Գարիկի մոտ։